դուք փորձել եք կանգնեցնել պատերազմը։ Խնդրում եմ սրա մասին պատմեք, հա, որովհետև դուք լավատեղյակ եք ինչ է կատարվում։ Ձեր կառուցած հիվանդանոցում էին այդ արյունաքամ տղաները վիրահատվում, այդ վիրահատարաններում, չեք խոսել շատ դրա մասին, քչերը գիտեն, բայց դուք ինչպես եք փորձել կանգնեցնել, ինչ է տեղի ունեցել, ինչ են ձեզ պատասխանել։ Դա գաղտնիք է, դրա մասին շատ լավ գիտի Նիկոլ Փաշինյանը, եւ ես ոչ թե փորձել եմ կանգնեցնեմ, ամեն ինչ եմ արել դրա համար, որ կանգնեցնեմ։ Եւ ինձ թվում է, այդ ճանապարհին ինչ որ բաներ ինձ հաջողվել է։ Բայց ես չէի ուզենա դրա մասին խոսել, եթե Նիկոլ Փաշինյանը կցանկանա, ինքը կարող է դա մեկնաբանել, բայց դա մեր առանձին խոսակցությունն է եղել, ես չէի ուզենա դրա մասին բարձրաձայնել։ Իսկ ինչ վերաբերում է 44 օրյա պատերազմին, ես կարող եմ մեկ բան ասել. ցանկացած խնդրանք, ցանկացած հարց, որը բարձրացվել է այն ժամանակվա մեր զինվորականների կողմից, մենք անմիջապես արձագանքել ենք եւ ամենամեծ մասնակցությունն ենք ունեցել։ Հիմա որ այս մարդիկ հայտարարում են, թե իմ հայտարարությունը հավասարության նշան էի դրել, իրենք նույնիսկ պատկերացում չունեն, որ դրանով մենք կարող էինք կանգնեցնել պատերազմը եւ ունենալ հայկական Արցախ։ Քանի որ ես ավելի շատ տեղյակ էի այդ ժամանակվա իրականությունների մասին, իրենք որ խաբում էին մեր ժողովրդին, ամեն օր հայտարարում էին, որ հաղթում ենք, արդեն Բաքվի կենտրոնում ենք, բայց ես գիտեի իրականությունը։ Եւ ես փորձեցի իրենց հասկացնել, որ միակ ճանապարհը սա է։